Հավատում եք, որ դուք և ձեր նման մարդիկ կարող են ազդել մեր երկրում ընթացող որոշումների վրա։ Միանշանակ այո նշել է 36,9%-ը, ավելի շուտ այո նշել է 17,4%-ը, ավելի շուտ ոչ նշել է 11,8%-ը և 30%-ը նշել է միանշանակ ոչ։ Ինչ եք կարծում, Հայաստանում մարդիկ վախենում են իրենց կարծիքը բացահայտ արտահայտել։ Սա շատ, կարծում եմ, հետաքրքիր հարց է։ Միանշանակ վախենում են, նշել է 20,3%-ը և 14,4% նշել է, որ ավելի շուտ վախենում են, այսինքն մոտ 35%-ը մեր հարցվողները նշել են, որ մարդիկ վախենում են իրենց կարծիքը արտահայտել։ Իհարկե մենք ունենք նաև այլ ցուցանիշ, 15%-ը նշել է, որ ավելի շուտ չեն վախենում և միանշանակ չեն վախենում 48%-ը, և նրանք գերակշիռ, այսպես ասած, իրենց ցուցանիշներով գերակշիռ են, բայց մենք պետք է վերադառնանք և նորից խոսենք այս 35%-ի մասին, ովքեր որ պնդում են, որ Հայաստանում նրանք կան մարդիկ, ովքեր որ վախենում են իրենց կարծիքը ազատ արտահայտել։ Սա կարծում եմ խնդրահարույց ցուցանիշ է։ Ինչպես է գնահատում ընդհանուր քաղաքական իրավիճակը Հայաստանում։ 31,5% նշել է, որ շատ լարված, ավելի շուտ լարված նշել է 31,2%-ը, ավելի շուտ հանգիստ նշել է 23,2%-ը և լիովին հանգիստ նշել է 9,6%-ը։ Դժվարացել է պատասխանել այս հարցին 4,5%։ Ինչ եք կարծում, արդյոք հայ հասարակության շրջանում կա համերաշխություն ձևավորելու անհրաժեշտություն։ Սա շատ կարևոր ցուցանիշ է։ 73,4%-ը նշել է, որ միանշանակ այո, 15,8%-ը նշել է, որ ավելի շուտ այո։ Ավելի շուտ ոչ նշել է 2,7%-ը և 6,7%-ը նշել է միանշանակ ոչ։ Եվ տեսնում ենք, որ այստեղ շուրջ 90%-ը այն կարծիքի է, որ Հայաստանում պետք է համերաշխություն ձևավորելու հետ կապված աշխատանքներ տարվեն, դա կարծում եմ շատ կարևոր ցուցանիշ է։ Որ գործոններն են ըստ ձեզ խոչընդոտում հասարակական համերաշխությանը Հայաստանում։ Շատ հետաքրքիր պատկեր ունենք այստեղ։ Կեղծ տեղեկատվություն և մեդիա 32,6%-ն է նշել, սոցիալական անհավասարություն 27,8%-ն է նշել, պետական կառույցների նկատմամբ անվստահություն նշել է 25,5%-ը և քաղաքական բևեռացում նշել է 21,4%-ը։ Կրոնական կամ մշակութային տարաձայնություններ նշել են 15,2%-ը և մասնագիտական կրթական անհավասարություն նշել է 7,1%-ը։ Ես կարծում եմ, այս առաջի երեք ցուցանիշները շատ կարևոր են և պետք է ուշադրություն դարձվեն և իշխանությունների կողմից, և նաև ընդդիմությունների կողմից։ Այս կեղծ տեղեկատվությունը, որը տարածվում է տարբեր մեդիաների կողմից, ես կարծում եմ, սա շատ վնասակար է ընդհանուր մեդիա դաշտի հետ կապված, որովհետև շոկ է գցում այն լրատվամիջոցների վրա, որոնք այդ կեղծ տեղեկատվության տարածմամբ չեն զբաղված։